Այս բնակարանը վաճառվում է ընդամենը 370 հազար դոլարով։ 76 քառակուսի մետր է, գտնվում է Ռոստոմ 30 հասցեում, որպեսզի հիմնավորեմ արժեքը։ Սկսենք, հա, տեսեք, այս ջահերը, լյուստրաները վիզուալ կոմֆորտից, հա, որոնք, ոնց ասեմ, ջահերի մեջ, ոնց որ շորերի մեջ Ստեֆանո Ռիչին, բավականին թանկ արժեն։ Տեխնիկան Միլե, սպաս լվացող տեխնիկայով ամեն ինչ կա, տեսեք, անգամ թեյնիկս մեկ, ափսեները, կաստրուլաները, Վիլերոն ողջ չբնակեցված է, այս աշխատանքները թանկարժեք փայտային, մոտ 3.5 մետր ունենք առաստաղի բարձրություն, գտնվում ենք 15-րդ հարկում։ Վարդակները տեսեք, բդիչինո, իտալական փայտի կորպուսով։ Մոտ մի 100 դոլար արժի միայն այս վարդակը։ Կենտրոնացված հովացման ջեռուցման համակարգը կա առաստաղից, առաստաղը գրեթե 4 մետր է, հաշվի առեք, որ 40 սանտիմետր արդեն իջացվել է VRF համակարգի համար։ Չեմ կարող չասել, այս բազմոցը Fendi է, մոտ 2.5 միլիոն դրամ արժի։ Ուշադրություն դարձրեք, հեռուստացույցը բացի այն, որ մեծ է, ինքը ճապոնական զբորկայի Sony է։ Այսինքն վարդակները իտալական են, ոչ չինական, ոչ ռուսական, հեռուստացույցը ճապոնական, մարկիզան երևի տեղական, ամռանը բացում եք ըստ եղանակի, փակում եք, հոյակապ տեսարան ունենք դեպի Արարատ լեռ, Երևան քաղաք։ Հիշացնեմ, շենքը նորակառույց է, Կոյնյակ հյուրանոցի հարևանությամբ։ Հիմա վաճառում է գույք տեխնիկայի հետ միասին, ցանկության դեպքում կարող եք ձեռք բերել նաև ավտոհանգրվան հավելյալ վճարով։ Հիմա սա մեր նախամուտքն է, միջանցքից մուտք ենք գործում ննջարան, որտեղ ունենք փոքրիկ study room, այսինքն աշխատելու հնարավոր անկյուն։ Ներքնակրերը ոչ Դուսոն են, ոչ մյուսը չեմ հիշում, իրանք ամերիկյան, ամեն մեկը մոտ մի 1000 դոլար ներքնակները արժեն։ Այս կահույքը Նիկոյից է, ինչու է գեղեցիկ, նաև ներսը նույն գույնը ունի, փորշե ներկում եւ այլ եւ այլ։ Անցնենք, ավելի գեղեցիկ ննջարան ունենք։ Այստեղ տեսեք, ծաղիկները, ամեն ինչ գերազանց վիճակում, զգեստապահարանները կան։ Կերամիկան, կերամիկա խանութից է, գրոհեն ենթադրում եմ կոմֆորտից է, Մոդեռնայից, ներողություն, Սայաթ-Նովայի, ամեն ինչ էլի բարձր որակի։ Այս կաֆելներն են, ինչ որ նոր ոճ են, ջինսերի նման, հա, որ լաքը գցած, անունը չեմ հիշում, բայց նկատեցի, որ սա նորավոր սալիկներ են։ Բնակարաններում շատ եզակի են լինում չորանոց եւ լվացքի մեքենա, հիշացնեմ էլի Միլե, ինչ ունենք այստեղ կոլեկտորային լավ